կան որոշակի, ուղղակի ասեմ, ինչի համար է, ասենք հենց այս կողմից սկսվել շինարարությունը եւ ոչ այն կողմից, որպեսզի Թուրքիայից լավ տեսնեն, որ եւ ուղղված է դեպի Թուրքիայի ուղղությունը։ Ինչի համար է աշխատանքները գնում այսպիսի դանդաղ տեմպերով, որովհետեւ իրանք մտածում են, ես իմ կարծիքն եմ ասում, որ 1-2 տարի վերանորոգման պատրվակի տակ ժողովրդի չթողեն մտնեն Ծիծեռնակաբերդ կամ ժողովուրդը այդ ապրիլ 24-ի արարողությունները չկատարվեն, ինչպես կատարվել է բոլոր տարիներում, եւ այսպես կամաց-կամաց Ծիծեռնակաբերդը դարձնեն մի բաց թողի եւ անտեսված տարածք սարքել։ Դա իհարկե մենք չենք հանդուրժելու, ոչ միայն Ծիծեռնակաբերդը, այլ բոլոր այն ազգային արժեքներին, որոնք որ սրանք արդեն սկսել են ոտնահարել եւ ոտնահարում են, դա չի մարսվելու։ Չի մարսվելու, մենք չենք հանդուրժելու դա, պետք լինի կյանքի գնով, արյան գնով դա պահելու ենք եւ պաշտպանելու ենք։